դպրոցականների եւ մանկապարտեզների։ Աշխարհի սեզոնը յոթն ավելացել նախորդ սեզոնի հետ 10-20 թվականի բավականին տարի դիտարկել մեր։ Ինչի՞ չի վերաբերում հոսպիտալացումների, որովհետեւ մշտապես մանկական մեր հոսպիտալները հատկապես Երևան քաղաքի աշխատում են երկ ծանրաբեռն։ Դերևս շրջանակող խարուցիչը հաշմել 1.1.6, բայց այս օրի վրա նաև ունեն այդ շնչառական բարածների հարցեր, ինչպես ինչպես նշեցի, պարատերեսկի եւ այլն։ Բավականին էստես նվազ պատկերում ենք փոխավոր բերի առումով։ Անցյալ տարվա հետ կարելի ասել 1.4 անգամ, 1.3 անգամ փոխավոր բերը նվազ են արձանագրել։ Այս անցած տոնական օրերի որ չենք աշխատում, հա, դե պոլիկլինիկան աշխատել է իր թերի այսպես ասածներով, ոչ լիարժեք ծավալով է աշխատել։ Հիմնականում դեռ առաջնային դիմելության ընկել է այս տոնը նաև շապոկության կանչերի վրա, բայց այսօր շատերը կհասկանան մի հատ կանոնակարգի կապված է իրավիճակը, բայց համեմատաբար նախորդ սեզոնի հետ բավականին այսպես կարելի է մեղմ սեզոն դիտարկել, ինչի որ բոլորը դուք ականատեսեք։ Թվերը կարող եք ասել, մոտ ձեռքի տակ չէ։ Այսօրվա թվերը դերժամի 2-ից հետո ունենամ, բայց եթե վերածենք պոլիկլինիկան չերի, նորմալ հա ռուտին ընթացիկ որ աշխատանքային օրվա առումով, ամբողջ Հայաստանի հանրապետությունում կանչերը շնչառական բարակներով դիմելությունը 1100-ից ավել չի եղել, չի դրանցվել, ահա այո, օրական շնչառական բարակներ ամբողջ Հայաստանի հանրապետությունում։ Իսկ սովորաբար ավելի թեժ տարիներին ավելի թեժ դրանք 50%-ով ավելի բարձր են եղել, եկուցե նաև 16 թվականի, երբ որ մենք ունենք բավականին լուրջ իրավիճակ, կրկնակի պատկեր ենք ունեցել, կրկնակի պատկեր ունեցել ենք նաև հոսպիտալների առումով, իսկ դրա կենտրոնացման բաժանումների արդյունքները, եթե այսպես համեմատելու դիտենք, այստեղ կարելի ասել, որ դեպքերը դեռ 60-50%-ով պակաս են։ Այսինքն այս բայ դրությամբ հետ դիպայի բարձրքան փոխավորվել, կամ պրոֆիտներ, կամ պրոֆիոլիտներ, եւ այս պարտած հիմանների 96%-ն երեխաներն են, եւ բավականին ունեն լավացման դրական դինամիկա եւ ծայրահեղ ցան են, նույնիսկ արհեստական շնչառական ապարատի դիտակ հիմանդեր այս բայ դրությամբ չունեն։